Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Արմակադի նախագահ Խաչիկ Գևորգյանին, ողջույն Խաչիկ։ Վերջին 3 շաբաթվա ընթացքում Facebook սոցիալական ցանցում ակտիվորեն քննարկվում է ձեր падգամավորության ցեկնացությունը։ Կարաչադրեք, թե չեք առաջադրի։ Ուզում եմ իմանալ, ինչ նորություններ կան եւ արդյոք վերջնական որոշում կայացրել եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Ասա որ վերջնական որոշում դեռ չեմ կայացրել։ Հնարավոր է մի քիչ երկար տևի այդ վերջնական որոշումը, թե որոշումը լինելու է կամ այո կամ չէ։ Բայց եթե պատմեմ, թե ոնց դա սկսվեց, հումոր էր ի սկզբանե, ես մի հատ ստատուս գրեցի, որ եթե Facebook-յան կուսակցության անունից կենտրոն տարածքում մեծամասնականով առաջադրվում, ապա արդյոք Facebook-յան կուսակցությունից կսատարի Facebook-յան կուսակցություն նկատի ունեի ամբողջ Facebook-յան հանրությունը իրականում, եւ հիմնականում հենց նրանք, ովքեր կենտրոնում պետք է որ գրանցված լինեն եւ քվեարկելու իրավունք ունենային, ու դրանից հետո այնպես բավականին մեծով ընկերներ միացան, ծիծաղելի էր, հումորային էր այդ ամեն ինչը, հետո կարծես կամաց-կամաց լրջացավ, հատկապես այն բանստով, երբ ես ամեն անգամ ինչ-որ կարկախոսներ էի դնում, հնարք ես կարկախոսներ շատերին դուր եկել, շատեր դուր եկել, որոշել եք հեռանալ Հայաստանից, ոտներդ կաղկցեք, Խաչիկ Գևորգյան քո թեկնածուն, կամ ես չեմ դու ես, Խաչիկ Գևորգյան քո թեկնածուն, եւ այնպես ինչ-որ այնպես կարկախոսներ էին, որոնք իրականում որքան որ ինչ-որ ծիծաղել լինեն, հումորային լինեն, եթե ավելի լուրջ նպատակներ ունենամ եւ լուրջ որոշեմ առաջադրվել, ապա բնականաբար հենց այդ կարգախոսներն էլ կօգտագործեմ, ինչու՞ չէ։ Ասա ով է թեկնածուտ, ասեմ ով է դու Խաչի Գևորգյան քո թեկնածուն, եւ այսպես եւ այսպես շարունակ։ Հա հիմա այն վիճակին է հասել, որ բավականին մեծ թվով մարդիկ, ընկերներ, ծանոթներ անթադ հարցնում են, լուրջ է, լուրջ չի, ինքս էլ արդեն չեմ կողնորոշում, չգիտեմ։ Հնարավոր է կենտրոն վարչական շրջանում առաջադրվելու այդ հանգամանքն է հետ պահում ձեզի, նկատի ունեմ իմանալով, որ ունեք մրցակից, ով ունի իշխանությունների թիկունքը, հա, մեծ հաշվով Աղվան Հովսեփյանի թիկունքը, հնարավոր է դա է ստիպում ձեզ ընկրկել մի տեսակ։ Ճիշտ ասած չէ, ավելի շատ այնա ստիպում, որ որոշում դեռ չեմ կայացրել, որ ինքս դեռ պատրաստ չեմ։ Եթե սկսած լինեի, ասենք, այս նույն պրոցեսը մի 4-5 ամիս առաջ, տեսնեի զարգացումներ ունեն եւ ժամանակ ունենայի պատրաստվելու, հասկանա ինչը ընտրարշավը, ինչպես այդ անչը կազմակերպում, կարթայ ամբողջությամբ ընտրական օրենսգիրքը, դրամահավաքը կարողանա։ Սակայն գիտե՞ք, որ արդեն կարդում եք ամբողջությամբ ընտրական օրենսգիրքը։ Հա, ես նույնիսկ վրել եք արդենք միացին ընտրական օրենսգիրքը Խաչի Գևորգյան քո թեկնածու։ Հա, եթե այդ ամենը արալ երկար ժամանակ լիներ, ապա առաջադրվելը թեկնածություն առաջադրելը, ընտրվելու իրավունքից օգտվելը շատ նորմալ բան է եւ որևէ այլ տիպի խոչընդոտ չէր կարող ուղղակի։ Խաչիկ, մինչեւ այս պահը, համենայն դեպս մինչեւ 3 շաբաթ առաջ, թե մասնավոր զրույցներում, թե հարցազրույցներում միշտ ասել եք, որ փորձում եք ձեր քաղաքացիական սպեկտրը առաջ տանել եւ քաղաքականությունից միշտ ձեզ հեռու եք պայել։ Ինչ ստիպեց ձեզ, հա, հենց նույն արտագաղթը, որի առաջին փաստորեն տաքսի հեղինակը դուք եք։ Դա մեծ խնդիր է, բայց տեսեք, քաղաքականություն ու քաղաքացիական հասարակություն կարելի շատ լուրջ ձևով մերձացնել։ Ես ինձ իսկապես համարում եմ քաղաքացիական հասարակության անդամ, ինչու չլինել քաղաքականության մեջ, հատկապես այն բոլոր գործերը, որ անում է քաղաքացիական հասարակությունը, այսպես թե այնպես ազդում է քաղաքականության վրա։ Եվ կամաց-կամաց ինքս գիտակցում եմ, որ չես կարող իսկապես լինել ակտիվ եւ քաղաքականությունից դուրս ու քաղաքականությունից հեռու։ Ու ես նաեւ այս ակցիայով, կարելի ասել իմ առաջադրման կամ չարաչադրման ակցիայով, փորձում եմ նաեւ հասկացնել, որ բոլորը կարող են առաջադրվել, հենց այն մարդիկ, ովքեր որ մտահոգված են, թողես նրանք էլ առաջադրվեն, ովքեր ճանաչելի են, ովքեր ինչ-որ գործողություններ կարող են շատ ճիշտ ձևով օրենքի սահմաններում իրականացնել, թող նրանք էլ առաջադրվեն եւ փորձեն դառնալ падգամավոր եւ թեկնածու։ Մի ուրիշ բան ասեմ, տեսեք, նաեւ ինչ-որ մի հատ ուսուցողական sense բան մտքովս անցա, որ միտեղ կարդացի, կարծես падգամորից մեկն էր ասել, որ պարտադիր է, որ падգամորը թեկնածուն փող ունենա, որպեսզի առաջադրվի, որտեղ այնտեղ կա գրավի խնդիր 1 միլիոն դրամի սահմաններում, ինչը ես շատ ճիշտ եմ համարում, որպեսզի արկածախնդիրները չկարողանա ուղղակի մեծ քանակությամբ իրենց հեկնացությունը դնել, եւ եթե գումարը խնդիր է, ապա ես ինքս արդեն գրել եմ մի քանի անգամ, որ կարող եմ կազմակերպել դրամահավաք, 1000 հոկուց հավաքել 1000 դրամ եւ այդ միլիոնը ամբողջացնել, եւ կարծում եմ սա շատ լավ ուղղակի քայլ կլինի մյուս քաղաքական գործիչների կողմից, որպեսզի իրենք էլ դրամահավաքով իրենց թեկնացությունը առաջադրեն, որպեսզի վստահ լինեն, որ գոնե 1000 հոկի իրենց գումար է տալիս, իրենց գումարը տալիս է, որպեսզի ունենա իր թեկնածուն, այլ ոչ թե հակառակ պրոցեսներ ընթանում։ Եվ ես վստահ եմ, որ եթե ես առաջադրվեի, ապա 1 միլիոն դրամը գրավի համար կկարողանայի հավաքել, գումարած դրան այլ գումար նախընտրական արշավի համար։ Խաչիկ, դուք նաև նշել եք, որ եթե նույնիսկ չհաղթեք, գոնե ձեր տեսակով եւ նաեւ երիտասարդ լինելու հանգամանքով մտնոլորտ կփոխեիք։ Ինչի նկատի ունեք, հա, այսօր երիտասարդների պակաս կա, քաղաքական դաշտը թարմացնելու խնդիր կա, սա հենց ի նկատի ունեք։ Այո, հենց դա էլ նկատի ունեի, տեսեք, մեծամասնականով առաջադրվում են սիմարտիկ ու իսկապես չեն ճանաչում։
ինչ որ 50-60 տարիքի իհարկե կապ չունի, բայց երևի կարելի ասել նույնիսկ իրականությունից կտրված մարդիկ են, ովքեր դա հատկապես մեծ ամասնականով են առաջադրվում, ժողովրդի խոսքը բացարձակապես չեն հասնում, մեծ մասամբ չեն հասնում խորհրդարան։ Եվ այո, հենց այս նման քայլով, եթե առաջադրվի, կամ եթե չեմ առաջադրվում, ապա այս ամբողջ քայլերով կուզեի խրախուսել, որ հենց Facebook-յան հանրությունից, քաղաքացիական հասարակությունից, ակտիվ բան իմաց գիտակից սոցիալ հանրությունից, երիտասարդներից անպայման փորձեն իրենց ուժերը եւ դառնան պատգամավորության թեկնածու։ Շատ հետաքրքիր կլինի, շատ բազմազան կլինի արդեն ընդրա պայքարը այլ մակարդակի, այլ ոլորտի, որովհետեւ չեմ պատկերացնում, ասենք այս նշալ հատվածի նշալ ոլորտի մարդիկ, ասենք փորձեն ինչ որ կռիվների միջոցով, ընտրակերտիկների միջոցով իրենց ձայները հաշվարկել եւ այլն, կլինի շատ ավելի արդար եւ մաքուր։ Լավ, այնուամենայնիվ դուք մի քան տարի արդեն պայքարում եք գիտության զարգացման համար, վերջին 1 տարվա ընթացքում հատկապես գիտության ֆինանսավորման ավելացման համար։ Հնարավոր է, որ նաև պատգամավոր դառնալով իսկապես գիտությանը զարգ կտրվեր ու լուրջ բարեփոխումներ փորձեք իրականացնել։ Դա միանշանակ հենց իմ կարելի ասել մասնագիտական կարողությունները հենց այդ դաշտում են գիտության ոլորտում, եւ եթե նման բանին են ընտրվեի, բնականաբար այդ բոլոր խնդիրները հենց կբարձրաձայնվեին խորհրդարանում։ Եվ հույս ունեմ, որ նույնիսկ եթե իմ բացակայության դեպքում էլ այնտեղ արդեն կան բանիմաց պատգամավորներ, ում հետ 10 ամիսների ընթացքում բազմաթիվ հանդիպումների ժամանակ խոսել ենք, քննարկել ենք, եւ այսպես թե այնպես գիտության խնդիրները արդեն բացատրված։ Կոնկրետ ո՞ր կուսակցությունն է, որ ավելի բանիմաց անհատներ ունի, պատգամավորներ ունի, ովքեր կարողանում են ասելիքը տեղ հասցնել։ Թե էլի նախընտրական պրոցեսներով էին պայմանավորված։ Այս ժամանակ, երբ մենք սկսեցինք, ճիշտ նաև, երբ մենք սկսեցինք, դեռ այն ժամանակ նախընտրական այսպիսի գրքեր չկային, եւ բոլոր կուսակցությունները, հավատացնում եմ, բոլոր կուսակցությունները շատ բանիմաց մոտեցում ցուցաբերեցին, իհարկե դեռ ոչ այդքան արդյունավետ, ասենք օրենսդրական դաշտում են բոլոր խնդիրները, որ պետք է լուծում ստանային, դեռ լուծում չեն ստացել, այդ թվում նաեւ ֆինանսավորման ավելացումը, բայց չկար այդպիսի կուսակցություն, որ ուղղակի չգիտակցեր եւ չհասկան, որ այո, այս խնդիրը կարեւոր է։ Մեկ այլ բան է, որ խնդիրը միանշանակ ամբողջությամբ կապված է ֆինանսներ, եւ ես միշտ ասում ֆինանսները պետք է ճարել, պետք է գտնել եւ պետք է ուղղակի ներարկել գիտության մեջ։ Ցավոք դա չկա, եւ ցավոք այդ հարցում արդեն երևի դա չէ այդքան օրենսդրական, դա ինչի՞ չի վերաբերում այլ ուղղակի քաղաքական կամքի անհրաժեշտ, որովհետեւ անմիջապես շատ մեծ ծավալով ֆինանսավորվի գիտությունը։ Իսկ ուսակցությունները, անհատները գիտակցում են եւ փորձում են օժանդակել այս հարցերում։ Կոնկրետ առուններ խոսափեցիք ամեն դեպքում ու կոնկրետ կուսակցության առուն նշել։ Բոլոր կուսակցությունները խորհրդարանում ներկա։ Անգամ հանրապետական կուսակցությունը։ Անգամ հանրապետական կուսակցությունը, ժառանգություն կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Դաշնակցությունը, այսօր օրինաց երկրի հետ հեռախոսազրույց ունեցել ենք, կուսակցության ներկայացի հետ հանդիպում չենք ունեցել, վստահենք, որ նրանք նույնպես նույն մոտեցումն են ցույց տալու։ Բայց նրանք նորից եմ կրկնում, մոտեցումներ են, մոտեցումներ, որոնք համակրում են մեր շարժման մոտեցումների հետ, երբեմն նաև քայլեր, ելույթներ, բայց նորից չկա այն, ինչը որ ակնկալում ենք, դա գիտության զարգացումն է ֆինանսավորման ավելացման տեսքով։ Այս տարի դարձյալ գիտության պահանջում են գիտության ֆինանսավորում, այդ նախաձեռնությունը վեկտոր ուղղելու է էլի ֆինանսավորման ավելացմանը, թե այն, որ արդեն գումար հատկացվեց ծրագրերի իրականացման համար, բավարար է։ Գումարը բացարձակ բավարար չի, գումարը շատ փոքր է, 100 միլիոն դրամ է, իսկ սկզբի համար ուղղակի գիտությունը վերակենդանացնելու առնվազն 30 միլիարդ դրամ է հարկավոր, եւ բնականաբար շարունակելու ենք այս նույն պահանջը ֆինանսավորման ավելացում, իսկ եկող գումարները մենք շատ արագ փորձում ենք իրացնել գիտական ծրագրեր իրականացնելով տարբեր խրախուսավճարներ, տարբեր ծրագրեր, երիտասարդների մրցանակաբաշխություններ եւ այլն։ Խաչիկ շատ է հնչում հատկապես այս պետական պաշտոնյաների կողմից, որ բացի այն, որ անհրաժեշտ է գիտության ֆինանսավորման ավելացում, նաեւ կան գիտական հիմնարկներ, կազմակերպություններ կամ գիտությամբ զբաղվող մարդիկ, ովքեր արդեն փաստորեն թոշակառու են եւ նրանց օպտիմալացնելու խնդիր կա։ Արդյոք այս խնդիրը նաև հաշվի է առնում գիտության ֆինանսավորում ավելացնելու դեպքում։ Իհարկե հաշվի են առնում, օպտիմալացնել կարծում չի կարելի, ինչու, այսպես թե այնպես գիտնականների թիվը կրճատվել է։ Սովետական պետության փլուզումից անմիջապես հետո Հայաստանում 28000 գիտնական կար, հիմա կա 5000 գիտնական։ Դրանից ներքև օպտիմալացնելու ուղղակի սպառնում է ազգային անվտանգություն, անվտանգության, եթե ծերացել են գիտնականները, ապա շատ արագ պետք է ոչ թե մարդկանց ուղի չեմ հանել, այլ շատ արագ երիտասարդ նոր սերունդ բերել, որպեսզի դեռ
Շատ կենթանի գիտնականներ, ովքեր դեռ գիտելիք եւ ասելիք ունեն, կարող են այդ ամեն ինչը փոխանցել եւ երիտասարդացնել։ Հիմա այդ խնդիրը կա, որ երիտասարդներ չունենք։ Միջին սերունդ բացարձակապես Հայաստանի Հանրապետությունում կարծես չկա գիտնականների, ասենք 45-ից մինչեւ 55 տարեկանների սերունդը բացակայում է Հայաստանում։ Սա այն 15-20 տարին է, որի ընթացքում ողի ահռելի թվով գաղտնիքներով գիտնականներ լքեցին Հայաստանը։ Հետաբար չեմ կարծում, որ օպտիմալիզացիա բառը ընդհանրապես կիրառելի է օգտագործելու, հակառակը պետք է մեկ այլ բան անել, այդ օպտիմալիզացիան այն ձեր ասած ձևով, որ կրճատում, ոչ օպտիմալիզացիա օպտիմալ թվով երիտասարդներին ներգրավել գիտության մեջ, իսկ դա միայն եւ միայն ներկրկում հնարավոր է ֆինանսների ավելացման դեպքում։ Երիտասարդ գիտնականները ֆինանսավորում էին պահանջում, սակայն վերջին մեկ ամսվա ընթացքում տարբեր հիմնարկներ, այդ թվում նաեւ աստղադիտարանը, վերընտրվեց հին տնորենը։ Երիտասարդների խումբ կար, որ մի փոքր փորձեց պայքարել, ներսի երիտասարդների խումբը։ Ինչու ակտիվ չէր նաեւ այդ ձեր թևը, համապատասխան կոչերով հանդես չեկավ ամենայն դեպս այս ընթացքում։ Ճիշտ չեմ տիրապետում այդ ամբողջ ընթացքին, կարդացել եմ երկու բան, բայց ինստիտուտների, գիտական խմբերի եւ այլ ներքին խնդիրները երևի մենք չքննարկենք մեր էջում, դրա համար կան շատ այլ էջեր, ինչպես ասենք երիտասարդ գիտնականների ակում, երիտասարդ գիտնականների էջ, որտեղ այդ խնդիրը քննարկվում է։ Մեր էջում շատ ավելի սուր հարցեր են քննարկվել։ Օրինակ օրինակ նույն գոչերը, նույն պաշտոնյաների եւ ինստիտուտների տնօրենների ֆինանսավորման հետ կապված ելույթները եւ այլն, եւ այլն, մեր մրցանակաբաշխությունները, նախագահի ելույթները, վարչապետի ելույթները եւ այլն, այսինքն ավելի սուր քննարկումներ մեզ մոտ եղել են։ Երբ վարչապետը կամ երկրի նախագահը չեն ուզում, հա, ֆինանսավորում ավելացնել, ինչպես է պայքարի այլ մեխանիզմներ ընտրելու, որպեսզի ավելացում իսկապես տեղի ունենա, ոչ թե դա լինի ինչ-որ ծրագրերի ֆինանսավորման տեսքով, այլ լինի ավելի լուրջ, հա։ Ծրագրերի ֆինանսավորման տեսքով է ծրագրերը, ուղղակի կաթիլներ, ուղղակի հասարակության արտնացնելու միջոց են, որպեսզի տեսնեմ, որ կան գիտնականներ, կան երիտասարդներ, ովքես քալեր անում են։ Ինչ է կարծում այդ պայքարի միջոցով հնարավոր եղավ գիտնականի նկատմամբ վերաբերմունքը փոխել, հա, ընդունված էր ասել գիտնականը, ուրեմն սոված է, հա, այդ միանշանակ եղավ, դե գիտնականը սոված է, շատ հնարավոր է հիմա էլ դա իրական հենց լինի, որ գիտնականը եւ սոված է, չնայած շատ գրանտեր բաներ բոլոր գիտնականները կարող են մնալ հայտել, բայց այո, մենք կարողացանք փոխել, այո, լրատվական դաշտը այժմ կարելի ասել լծված է գիտության եւ գիտնականների մասին տարաբնույթ հոդվածներով, հաղորդումներով եւ այլն։ Մենք դրան կարողացանք հասնել, մենք կարողացանք հասնել մի շարք տերմինների կիրառման, ինչպեսին ասենք ազգության գործակից, ՀՀՄ ինդեքս, ՀՇ ինդեքս եւ այլն եւ այլն, բոլոր տեղերում լրագրողները շատ պրոֆեսիոնալ կերպով կարողանում են այդ տերմինները կիրառել, այդ տերմիներով գրել հոդվածներ, հանդիպումներ ունենալ գիտնականների հետ եւ այլն եւ այլն։ Մենք նաեւ կարողացել ենք նորից ամկրկնում քաղաքական դաշտը ակտիվացնել, այս քաղաքական դաշտը, որ քաղաքական գործիչները խոսեն գիտության մասին, մտահոգվեն եւ շարքային քաղաքացին։ Գիտեմ, որ մինչև մայիս նաև լրագրողների համար է մրցույթ նախապատրաստվել։ Կուզեի ավելի մանրամասն ներկայացնեք, թե ինչ է իրենից ներկայացնում մրցույթը եւ ինչ անվանակարգեր կան։ Հա, ուրեմն մենք մի մրցույթ արդեն իրականացրեցինք, դա Ծառուկյան հիմնադրամի հետ էր լրագրողների համար, եթե կգրեին մինչև սահմանված վերջնաժամկետը 5 հոդված գիտության խնդիրների վերաբերյալ, այնտեղ խնդիրները նշված են հստակ, Հայաստանի Հանրապետության խնդիրների վերաբերյալ, գիտական ինստիտուտների վերաբերյալ եւ այլն եւ այլն, ապա կստանան մրցանակ Ծառուկյան հիմնադրամի դրամից։ Դա իրականացվեց, մրցանակները տրվեցին, իսկ հիմա էլ մի այլ մրցանակաբաշխություն են կազմակերպել Տաշիր հիմնադրամի հետ, նորից նույն ձև, բայց հոդվածների քանակը ավելացրել ենք, ճիշտ ասած 7 հոդված է, ինչը սահմանված է։ Այլ լրագրողները ակտիվություն ցուցաբերում են, թե միևնույն դեմքերն են ամեն անգամ։ Հիմա չէ, հիմա կան, նայեք, քանի որ վերջնաժամկետ կա, որ պետք է դնեն, ես հիմա տեսնում եմ, որ բավականին մեծ թվով նոր հոդվածներ, նոր լրագրողներ տպագրվում, ես չգիտեմ արդյոք այդ հենց այդ մրցանակաբաշխության համաընտապը, որ դա վերջիորը կտեսնենք, ովքեր կդնեն, շատ լավ կլինի, եթե մասնակցեն մրցանակաբաշխությանը, մենք էլ ամեն կերպ կաշխատենք, որ նման մրցանակաբաշխություններ անընդհատ լինեն, որպեսզի լրագրողներին միշտ պահենք այդ ակտիվության ֆոնի վրա, բայց հիմա այո, կա ավելացում, կան անընդհատ ինչ-որ հոդվածներ, հաղորդումներ, պարտադիր չի դա հոդված լինի, դա հեռուստատեսային հաղորդումներ, ռադիո հաղորդում, տպագիր մամուլում, օնլայն մամուլում։ Սա ընդհանրապես հասարակության մեջ տեղի ունեցող փոփոխություններով ի նկատի ունեմ քաղաքացիական հասարակության ձևավորման փոփոխություններով եք պայմանավորվում, թե ձեր աշխատանքով կոնկրետ մեկ տարվա աշխատանքով։ Ես պայմանավորվում եմ պահանջում ենք ցան ֆինանսավորման ավելացում էջի գործունեությամբ մեծամասամբ։ Այս ակտիվացումը դաշտի էջի
գործունեության արդյունք է, որին որ միացել են բոլոր շահագրգիռ կողմերը, իսկ չշահագրգիռ կողմ այս հարցում չկա։ Ձեզ չեն անվանում գրանտակեր, չգիտեմ ինչ, ձեր կազմակերպության այդ անվանումները, պիտակները չեք լսել արդեն, որ կոչվում։ Շատ եմ լսել, իհարկե, բոլորին են անվանում, այստեղ ինչ-որ մի բան անում, գրանտակեր են անվանում, այստեղ ուրեմն Հայաստանի Հանրապետություն, ուզում ասել, բոլոր գիտնականներն են գրանտով ապրում, բոլորն են գրանտ են շահում, եւ մեր ազգի մեծ մասը գրանտակեր է, շնորհակալություն Հայաստանի Հանրապետությանը։ Խաչիկ, լավ, ամենամերջին մի հարց է, եթե նորից գանք պատգամավորության ձեր տեխնատության։ Գալով խորհրդարան, ինչ պիտի փոխեի խորհրդարանում։ Հենց դա է, թե վստահ լինեի, որ կկարողանամ մեկ հոգով այդ խորհրդարանում ինչ-որ բան փոխել, ապա անպայման կլինեի այդ խորհրդարանում։ Ցավոք, ես վստահ չեմ, որ մեծամասնականով խորհրդարանում հայտնվելուց հետո ես կարողանամ ինչ-որ գլոբալ բաներ փոխել։ Գուցե ընկերների աջակցությանը ես դիմել եմ ընկերներին, հենց որոնք կմիանային ձեզ հետ։ Ես Facebook-ով դիմել եմ։ Խոսապում են ավելի շատ դասական։ Բոլորին դիմել, եթե ես տեսնեի, որ կար ակտիվություն, տարբեր ընտրատեղամասերում մեծամասնականով առաջադրվում են, իմ ընկերները կամ այլ երիտասարդներ, ոնք իմ հետ նույնիսկ կապ չունեն, բայց ինչ որ ակտիվություն ցուցաբերում են, ապա ես շատ ավելի մեծ վստահությամբ կփորձեի դառնալ պատգամավոր։ Հնարավոր է ընտրության նկատմամբ ուղղակի կան վստահություն եւ անլրջություն առհասարակ թաշվի առնելով տարիների փորձ, ընտրակաշարքներ, ընտրակերպ կա եւ այն սերունդ այն մասն ում ես կցանկանայի տեսնել խորհրդանում ունի այդ վստահությունը խորհրդանի նկատմամբ ոչ թե իր ուժերը հենց խորհրդանի նկատմամբ այնպես ինչպես ես վստահում ում ուժերին բայց այն խորհրդանը որը կարող է լինել ձևավորվել դա ին վստահությունը հնարավոր է վայելու խորհրդան չնի եւ ինչ պետք է ես անեմ այնտեղ մանավանդ որ վարչական տարածքում ձեր մրցակիցը Նուշիկյան ասոցիացիան է դա հավանաբար կապ չունի ասենք ընտրությունը ընտրությունը արդար ընտրության դեպքում որևէ կապ չունի թե ով է քո մրցակիցը Սակայն արդար ընտրությունների հետ կապված մեր պատկերացումները այլ են։ Մեր պատկերացումները այլ են և պետք է ապրել այս անգամ հույսով։ Շնորհակալություն, Խաչիկ։ Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր Արմակադի նախագահ Խաչիկ Գևորգյանը։